նախագահ, եթե կարելի է մեր հարցերին պատասխանեք, պարոն նախագահ, ձեր կարծիքով եկեղեցու շուրջ սկսված այս զարգացումները ինչ վտանգավոր հետևանքներով են հղի, որովհետև այդ ստապը կարծես թե նաև առաքելական եկեղեցու շուրջ Ռեժիմի ներկայացուցիչները չունեն ոչ սեփություն, ոչ բարոյականություն և ոչ էլ ականապատություն։ Եկեղեցու դեմ կարող է աշխատ ձեռնարկել մարդ, ով ունի հոգեկան խնդիրներ կամ լծված է ամբողջովին չարությամբ, կամ էլ կատարում է թշնամու հանձնարարություններ։ Ինչ վերաբերում է Վեհապար Հայրապետի, ապա ես վստահ եմ, որ նա հաստատակամ է և ցանկացած պարագաներում բարեփոխչորեն կատարելու է իր ազգային և եկեղեցական ծառայություններ։ Բայց բոլորիս էլ հայտնի է, որ եկեղեցու դեմ հալածանքները միայն ու միայն ուժեղացնում են եկեղեցուն։ Այնպես որ համբերությամբ սպասենք։ Պարոն Սարգսյանը կիրակի օրը պատարագ է լինելու կարգալույց եղածներ Արամի հայտարարել, Փաշինյանն էլ մասնակցելու է կիրակի օրվա սուրբ պատարագին։ Դուք ձեր թիմից գնալու եք, չգիտեմ, այնտեղ հովանավանք պաշտպանելու եկեղեցին և ինչպես եք այդ եկեղեցին պաշտպանելու պրոցեսը պատկերացնում։ Մենք մի քանի անգամ հայտարարել ենք, որ մեր քաղաքական ուժը ամբողջովին կանգնած է Վեհապար Հայրապետի մեր եկեղեցու կողքին և մեր գործողությունները մշտապես պայմանավորված են լինելու Վեհապար Հայրապետի հորդորով։ Հենց Վեհապար Հայրապետը կես բառ ասի ցանկացած եկեղեցում, Հայաստանի ցանկացած կետում մենք պատրաստ ենք այնտեղ անելու։ Պարոն նախագահ, Վարդան Ղուկասյանի շուրջ իրադարձությունների մասին ձեր դիրքորոշումն է ուզում իմանալ։ Նայեք, ի սկզբանե ակնհայտ էր, որ Վարդան Ղուկասյանը խոցելի թեկնածու է, նրա վերաբերյալ անընդհատ գործեր են լինում, նախկինում էլ են եղել և չնայած այդ հանգամանքին ընդդիմությունը որոշեց այդ թվում ձեր քաղաքական ուժի քվեով նրան դարձնել Գյումրու քաղաքապետ։ Ինչ եք կարծում, եթե ընդդիմությունը ավելի շրջահայաց գտնվեր և ավելի անխոցելի մեկին ընտրեր, կունենայինք Գյումրիում այս իրավիճակը, որ ունենք այսօր։ Եվ կար այլ ելք։ Նախ ես կուզենայի, որ դուք շատ ճշգրիտ արտահայտվեք, երբ որ խոսում եք մեր քաղաքական ուժի մասին։ Մենք այո, այնտեղ ունեցել ենք, այսպես ասեմ, մատում համակրել ենք և սատարել ենք, բայց դա չի նշան, բայց չի կարելի նույնականացնել մեր քաղաքական ուժ։ Սա մեր։ Ես չեք թողնում, ես պատասխանում եմ։ Գիտեք, մենք բոլորս էլ մեղավոր մարդիկ ենք։ Անկախ որևէ հանգամանքից այդ գործում քաղաքական բաղադրիչը շատ մեծ է։ Եվ ընդհանրապես պարզ չէ բոլորիս համար, որ այս իշխանությունները ունեն զրո հանդուրժողականություն այլակատության հետ կապված։ Եվ նրանք ցանկացած գնով, ցանկացած միջոցներով լողեցնում են, փորձում են լողեցնել այլ կարծիք, այլ քաղաքական դիրքորոշում հայտնող մարդկանց։ Ընդհանուր միջև մեկուսացնել։ Այս պարագայում Վարդան Ղուկասյանին մեկուսացնել։ Ինչ վերաբերում է ձեր հարցի երկրորդ մասին, ապա Վարդան Ղուկասյանը այնտեղ ընդդիմության շրջանակներում ամենաշատ քվե ստացած տեխնիկա։ Մենք առաջի հերթին ոչ թե սատարել ենք Վարդան Ղուկասյանին, այլ մեր ժողովրդի այն հատվածին, որը քվեարկել է Վարդան Ղուկասյանի օգտին։
Բա ինչ անեն ձեր կարծիքով։ Ժողովուրդը կարող է սխալվել, բայց կարծում եմ, Այդպես է, հիմա այդպես է կարծում, հա։ Ոչ, ժողովուրդը չի կարող։ Ժողովուրդը չի կարող։ Ժողովուրդը չի կարող սխալվել։ Ժողովուրդը կարող է ինչ-որ պահի մոլորվել, ինչ-որ պահի տրվել պոպուլիստների հորդորներին, խոստումներին, բայց չի կարող սխալվել։ Չեք զղջում, որ Կուզ կցանկանայիք, որ Վարդան Ղուկասյանի փոխարեն այլ ոք ասել Գյումրիում լիներ եւ այդ պարագայում կունենայիք այլ իրավիճակ։ Ես ընդհանրապես ցանկանում եմ, որ Հայաստանի ցանկացած համայնքում, ոչ միայն համայնքում, ցանկացած իշխանություն ունեցող մարդ լիներ ամենազնուագույնը։ Միշտ ցանկանայի, ամենահայրենասերը, ամենազնուագույնը, ամենալավը, ամենասիրելին, բայց ցավոք սրտի ընտրությունները միշտ չէ, որ վերում են այդպիսի հետևանքների։ Ալիևը հայտարարում է, որ հայկական բեռներիայից, տարանցիկ բեռներիայից հանում է սահմանափակումները եւ հայտարարում, որ սա խաղաղության երաշխիքներից մեկն է։ Երբ մենք ունենք օկուպացված Արցախ, տարհանված արցախահայեր եւ գերիներ ու պատաններ, այդ խաղաղությունը ինչպես է հաստատվելու։ Ես դժվարանում եմ ասել, թե ինչպես է հաստատվելու։ Գիտեք, եթե խաղաղությունը մշտական լինի, ես խաղաղության մեջ ամեն լավն եմ տեսնում, իսկ վտանգներ խաղաղությունը լինի, թե ընկճություն լինի, վտանգները բոլոր տեղերներ միշտ գոյություն ունեն եւ կախված նրանից, թե որոշում կայացնողը ով է, այդ վտանգները կամ իրականություն են դառնում, կամ շրջանցվում են այդ վտանգները։ Իսկ ձեր ասած հայտարարությունը ցավոք մի քիչ անհասկանալի է, որովհետև չեմ կարծում, որ Հայաստան հացահատիկներ կրելու ամենահարմարավետ, ամենակարճ եւ ամենաէժան տարբերակները։ Եթե այդպիսի բան կա, ես դեմ չեմ բացարձակապես, եթե հացահատիկի որակը լավն է, եթե հացահատիկը հացի գները էժանացնելու է, ես միայն ուրախ կլինեմ։ Անվտանգությունը ապահովելու է։ Անվտանգության հետ դա քիչ կապ ունի։ Ես չեմ կարծում, որ դա անվտանգության հետ կապ ունի։ Այսինքն, եթե չգիտեմ գնացքով ալինելու, թե ինչպես ալինելու, Ադրբեջանի տարածքից այդ ճանապարհ չկա Հայաստան մտնելու, քան նորից հասնի Վրաստան, Վրաստանից նորից Հայաստան։ Ես կարծում եմ, որ մեր վրացի գործընկերներն այդտեղ անելիք ունեն եւ իրենց անելիքը բան է։ Լավ աղմում են դա դիպուկան։ Պարոն նախագահ, ինչպես եք վերաբերվում դուք ընդդիմադիր դաշտի խոշորացմանը, քանի որ ակնհայտ է, որ ազգային ժողովը 3-4 ուժից ավելի չի անցնելու եւ այսպես չեք կարծում, որ միավորմամբ է հնարավոր հաղթել Նիկոլ Փաշինյանի նրա իշխանությանը։ Ես չեմ կարող ասել այսօր, որ ազգային ժողովում դուք նկատի ունեք նոր ընտրվելիք ազգային ժողովում 3-4 ընդդիմադիր ուժեր կլինեն, կարծում եմ, գոնե այսօրվա պայմաններում ես տեսնում եմ առնվազն 4 ընդդիմադիր հայացքներ ունեցող ուժեր, որոնք հնարավորություն ունեն լինել ազգային ժողովում։ Որոնք են այդ ուժերը։ Եկեք Պարոն Քոչարյանը շեշտել է, պարոն Սարգսյան, ցանկալի է, որ դուք էլ շեշտեք։ Դուք ոնց որ առաջի անգամ եք գալիս այստեղ հաղթարում։ Ես խնդրել եմ, որ պարոն Քոչարյանը ինձ հարցեր չտա։ Բայց մենք չենք կարող ձեզ հարցեր չտալ Հայաստանի երկրորդ նախագահ եւ մեկ այլ ընդդիմադիրի վերաբերյալ, որքան էլ դուք դա ուզում եք չեք ցանկանում, որքան էլ դուք դա չեք ցանկանում։ Արդյոք դուք համարում եք, որ դուք իրավունքներ ունեք, ես չէ։ Դուք իրավունք ունեք։ Բայց մենք էլ իրավունք ունենք հարցեր հնչեցնելու եւ ճիշտ է, ես էլ իրավունք ունեմ հարցերի կամ պատասխանելու կամ խուսափելու։ 2026 թվականի ընտրությունների հետ կապված արդեն 1 տասնյակից ավել կուսակցություններ կամ չգիտեմ դաշինքներ ցանկություն են հայտնել մասնակցելու 26 թվականի ընտրություններին, դուք դերևս Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, այսպես ասած, որոշում չունեք, արդյոք վերանայել եք կամ կարող եք պատասխանել այդ հարցին, մասնակցել եք թե ոչ։ Ոչ, մենք մեր որոշումը չենք վերանայել, մենք այսօր
նախապատվությունը տալիս ենք իմպիչմենտին եւ կարծում եմ բոլորը տեսնում եք, որ խորհրդարանական ընդդիմության իրական կոնսոլիդացիան շատ լավ հնարավորություններ են բացում իմպիչմենտի հետագա իրականացման գործում։ Ես ընդհանրապես շատ զարմացած եմ այն մարդկանց վրա, հատկապես այն քաղաքական ուժերի, ովքեր փորձում են իմպիչմենտը հակադրել ընտրությունների։ Բայց ինչպես կարելի է հակադրել։ Դրանք երկուսն է սահմանադրական, չասեմ միջոցառումներ, ամենայն դեպքում սահմանադրական դրույթներ են։ Այսպես թե այնպես ընտրությունները կայանալու են։ Եվ սահմանադրությունը հստակ ընդգծում է, որ իմպիչմենտը ճգնաժամային լուծման գործիք է։ Եթե մարդիկ կարծում են, որ այսօր Հայաստանում ճգնաժամ չկա, մենք այդպես չենք կարծում։ Եվ մենք համարում ենք, որ առ սրանց իշխանություններից հեռացնելը միայն ու միայն Հայաստանին օգուտ է։ Այնպես որ կգա ժամանակը, մենք մեր կարծիքը կհայտնենք։ Պարոն Սարգսյան, դուք Նիկոլ Փաշինյանին չեք ճանաչում, երբ որ ընդդիմադիր գործիչ եք, երբ իրեն 2018 թվականին իշխանություն տվեցիք։ Ես մի քանի անգամ ասել եմ, հիմա էլ կրկնում եմ։ Ես այդ մարդուն շատ մոտիկից երևի տեսել եմ մաքսիմում 3 անգամ։ Դա մի անգամ եղել է 93-ի վերջ, 94-ի սկիզբ, մի անգամ եղել է, եթե չեմ սխալվում, 98-ին, երբ որ դատարանում ենք, այսպես ասեմ, հանդիպել, տեսել, եւ մի անգամ էլ 18 թվականի մարիոտում, ուրիշ որևէ տեղ ես այդ մարդուն չեմ տեսել, չեմ հանդիպել, եւ ոչ էլ միջնորդավորված խոսել եմ, եւ ոչ էլ հեռախոսակապ եմ ունեցել, որևէ բան չեմ ունեցել։ Ինչ է նշանակում ճանաչել։ Իհարկե, բազա չէ, ես տեղյակ էի այն բոլոր հերանքներին, այն բոլոր ստախոսություններին, այն բոլոր շանտաժներին, որ տպագրվում էր նրա կողմից խմբագրվող թերթը։ Մինչ այդ էլ մեկ այլ թերթում, որտեղ ինքը չէ խմբագրվում։ Այնպես որ ասել եք, ես չեմ պարտվել սրանց, ես պարտվել եմ շատ ավելի ուժեղ մարդկանց, շատ ավելի մեծ ուժերի։ Դրանք ուժեր էին, որոնք ցանկանում էին Հայաստանում, թե աշխարհում տեղի ունեցող գործընթացներ կառավարել, եւ ովքեր էին այդ ուժերը կողմացնեք։ Ես ի գիտություն ձեզ հայտնել եմ, որ 18 թվականի մասին ես այլևս չեմ խոսել։ Խոսելու եմ մի անգամ, մի քիչ էլ համբերությամբ լուծվել, շուտով ուղիղ հերձակմամբ, ձեզ բոլորիդ էլ նաև հնարավորություն է տրվելու հարցեր ուղղելու, շատ հանգիստ կարող եք ուղղել եւ լսել ձեր հարցերի պատասխանները։ Եթերում պարոն նախագահ, գուցե եկել է այդ բայի վերջո 7 տարի անցել է ձեր հրաժարականից, անընդհատ ասում եք, որ շուտով կխոսեմ ու չեք խոսում։ Անընդհատ չեմ ասում, ես դա ասել եմ ընդամենը անցյալ տարվա։ Մտավախություն չունեք, որ 2021 թվականի սցենարը կարող է կրկնվել, այսքան ուժերով կրկին ընտրության գնալով եւ նույն, այսպես ասած, արդյունքը ճակերտավոր ունենալով։ Բոլոր պրոցեսներում լինում են եւ լավ իրավիճակներ եւ վատ իրավիճակներ։ Եթե ես մտավախություն չունենայի, այդքան լուրջ չի զբաղվի իմպիչմենտի գործընթացով, բայց օր առաջ այս իշխանություններից հեռացնելը Հայաստանի համար միայն դրական հետևանքներ կարող է ունենալ։ Ես այսօր չեմ կարող ասել, որ ընտրություններում ընդդիմությունը անհաջողության է մատնվելու, բայց չեմ կարող ասել նաև, որ այս ընդդիմությունը լինելու է առանց բռնաճնշումների, առանց քաղաքական հակառակորդների մեկուսացնելու, առանց մուրճի, կներեք բառիս համար, առանց սրան նրան շինելու, այնպես որ սա է իրավիճակը։
Պարոն նախագահ, բազմաթիվ իրավապաշտպաններ հայտարարում են, որ պետական մակարդակով իշխանությունները որևէ բան չեն անում մեր գերիներին եւ պատաններին վերադարձնելու համար։ Եթե իշխանությունները որևէ քայլ չեն անում, դուք ինչպես եք պատկերացնում գերիների վերադարձը հայրենիք, ինչ ճանապարհով եւ լինելով Հայաստանում ամենամեծ քաղաքական ուժի ղեկավարը, որքանով են օգտագործվում ձեր կապեր այս խնդիրը բարձրաձայնելու եւ որևէ արդյունք։ Շնորհակալ եմ կոմպլիմենտի համար, բայց մենք Հայաստանում ամենամեծ քաղաքական ուժը չենք, որովհետեւ եթե սա չասեմ, ուրիշները կարող են վիրավորվել, այսպես մեզ մեղադրել մեծամտության մեջ։ Ամենաառաջին պայմանը այս իշխանությունների, նորից եմ ասում, իշխանություններից զրկելն է, որովհետեւ ինչքան էլ մենք կապեր ունենանք, ինչքան էլ մենք ունենանք քաղաքական կուսակցությունների, եվրոպական քաղաքական կուսակցությունների հետ հարաբերություններ, առանց իշխանությունների սատարման գրեթե անհնար են տեսնում այդ լուծումը։ Կապրենք ու տեսնենք։ Բոլոր պարագաները մինչև այս շինծու դատավարությունը Բաքվում չավարտվի, չեմ կարծում, որ հնարավորություն կա, որպեսզի մեր գերիները երբ վերադառնան հայրենիք։ Պարոն նախագահ, եւ Արցախի վերաբերյալ դուք ասել եք, որ դուք պատրաստ չէիք Արցախի անվտանգությունը զոհել, կրկին պիտի ձեր հրաժարականի մասին խոսան, բայց ձեր թիմակիցները անմիջապես երբ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, ասում էին, որ եկել է Արցախը հանձնելու։ Այդ հակասությունը չի առաջանում ձեր թիմակիցների հետ։ Հասկացա, ես ասել եմ, ես պատրաստ եմ Ես պատրաստ չէի փորձությունների ենթարկել Արցախի անվտանգությունը, հավանաբար սպառնացին։ Ձեր թիմակիցներն էլ անմիջապես հենց դուք հրաժարական տվեցիք եւ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, ասում էին եկել է Արցախը հանձնելու։ Հաստատի դուք անվտանգության կամ չզոհելու համար անվտանգությունը հրաժարական տվեցիք, թիմակիցները վստահ էին, որ Նիկոլ Փաշինյանը հանձնելու է Արցախը, ինչպես է ստացվում։ Դա իրար չհակասող բնույթներ են, որովհետև որևէ մեկը լինել իմ թիմակից կամ այլ քաղաքական ուժից երբեք չէր կարող պատկերացնել Արցախի այսպիսի հանձնում Ադրբեջանը։ Ոստայն իմ թիմակիցները Արցախը հանձնել նկատի են ունեցել բանակցություններում զիջումների գնալը, որը կարող է բերել Արցախի հայտնել Ադրբեջանի կազմում։ Հասկանում եք։ Ես էլ, բայց ես էլ դա նկատի ունեի։ Հենց ես էլ դա նկատի ունեի, որովհետև իմ այլ գործողություններ կվնասեին բանակցային գործընթացը։ Միանշանակ։ Դուք գիտեք, ոտի վրա դժվար է բացատրել, բայց դուք վստահ եղեք, որ ցանկացած բանակցություններում միջնորդները անկախ նրանից, թե ինչ չափով են իրենց շահերը հաշվի առնում, միջնորդները միշտ ավելի գնում են այն ուղղությամբ, որտեղից հեշտ է չասեն զիջումներ, համաձայնություն գործել։ Հասկանում եք, միշտ այդպես է, մեզնից յուրաքանչյուրը, այդպես է, եթե ուզում ենք այստեղով անցնել, գնալ, մենք ո՞ց կասնենք, դե շրջանցենք, չէ՞, կամ էլ այս երկու ստոյկաների արանքով անցնենք, որպեսզի քիչ դիմադրության հանդիպենք։ Միջնորդները միշտ էլ այդպես են, բանակցային պրոցեսը այդպես է, եւ ով կամք ունի, ով կարողանում է փաստարկներ բերել, ով որ համոզված է, նա էլ բանակցություններում հաջողության է հասնում։ Ես պարոն նախագահ, խոսելով արտաքին քաղաքականության մասին, օրինակ վերհիշելով ձեր նախագահության տարիները, բանակցությունների հետ կապված, արտաքին քաղաքականության հետ կապված տարբեր գերտերությունների ղեկավարների հետ դուք հավասարի նման խոսում էիք, բանակցում էիք։ Այս իշխանությունների օրոք կարծես թե Հայաստանը եւ Հայաստանի ղեկավարները այնպես են անում, որ մենք վերածվել ենք ծաղրի առարկայի, օրինակ Նիկոլ Փաշինյանի պահվածքը, սրտիկները, որ ուղարկում է, երբևէ մենք այսպիսի արտաքին քաղաքական, չգիտեմ, ինչպես ձևակերպեմ, վիճակում գտնվել ենք։ Նախ ուզում եմ, որ լեզի իմ անձը այդպես բան չանեք, չմեծարեք ու շատ ազանցացնեք, ես երբեք ինձ թույլ չեմ տվել համարելու հավասար գերտերությունների ղեկավարներին
բայց երբեք քուրը չեմ տվել, որպեսզի մեզ համարին երկրորդական, երրորդական երկրներ։ Համեմատությունը, ինչ ասեմ, որ ավելի պատկերավոր լինել է, մոտավորապես ոնց որ բոլորը համեմատեք Սարի հետ։ Հարցա չէ, որ այսօր Հայաստանը չի գտնվում բանակցային սեղանի շուրջ։ Չի գտնվում։ Ես չեմ ուզում բերել այնպիսի օրինակներ, որ հա բերում են, երբ որ գերտերություններից մեկի ղեկավարը անվանում են տղա, եւ այլն, էլի։ Բայց գիտեք, արտաքին քաղաքականությունը տղայություն չի։ Արտաքին քաղաքականությունը պահանջում է, որպեսզի մարդ հաստատական լինի, հավատա այն գործընթացին, որը ինքը վարում է, եւ չփորձի քանդրբազություն անել։ Կներեք օտարվարի համար, բայց քանդրբազություն, այսինքն հալարի վրա այսպես խաղա, որտեղ ծանրա դեպի ծանրը գնա, չգիտեմ, մեծ հավասարակշռությամբ խայտիկը վերև բարձրացնի եւ այլն։ Դրա համար ենք մենք այս միջակայքում։ Ինձ երբ որ պոզիտիվ գերտերությունների ղեկավարներին ես ցանկանում եմ իմ անվերապահ համերաշխությունը հայտնել այդ երկրներից մեկի Ֆրանսիայի պաշտոնաթող նախագահ Նիկոլա Սարկոզի եւ վստահ եմ, որ Ֆրանսիայի բարեկամ ժողովուրդը միշտ հիշելու է նրա ծառայությունները իր հայրենիքում։ Ես ինչու եմ այդ մասին ասում, որովհետև Սարկոզին, նախագահ Սարկոզին մեծ վաստակ ունի այդ ֆրանսիական հարաբերությունների համախմբման գործում եւ ես նրան երախտապահ եմ նրա ջանքերի համար, որ ներդրել է որպես Մինսկի խմբի համանախագահ երկրներից մեկի ղեկավար, որպեսզի Լեռնային Ղարաբաղի Արցախի հարցը լուծվի մադրիդյան սկզբունքների, այնուհետև հիմնարար սկզբունքների շրջանակներում։ Ինքը մեծ գործ է արել այդ առումով, ցավոք սրտի Ոչնա ոչես չհասցրեցինք իրականացնել այդ գործը։ Այնպես որ շնորհակալ եմ։ Նախագահի հարցը եթե կարելի է, Արցախի Այդ դերում են այնտեղից, հետո է հարցը։ Չէ, ուղղակի ես էլ եմ հարց տալիս, էլի բան չկա։ Ալմաթայի հռչակագրին է Նիկոլ Փաշինյանը հողում տալիս այս Արցախի հետ կապված, եւ ստացվում է այնպես, որ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք Ալմաթայի հռչակագիրը ստորագրվել է, Նիկոլ Փաշինյանը հողում է տալիս Ալմաթայի հռչակագրին եւ հայտարարում, որ Արցախը Ադրբեջանի մաս է կազմում, բայց միևնույն ժամանակ հայտարարում են, որ բանակցությունները Արցախի հարցում տապալել եք դուք եւ Ռոբերտ Քոչարյանը։ Ինչպես է ստացվում եւ ձեզ համար պարզ է, թե ինչու է Լևոն Տեր-Պետրոսյանի անունը առհասարակ դուրս մնում այս գործընթացից, եթե նա է ստորագրել եւ կներեք, Նիկոլ Փաշինյանն էլ երբեք դուրս չի մնացել եւ տասնյակ անգամներ մեզ երեքիս են ամերագրել Արցախը դե շատ է չուղոտ նա։ Ես չեմ հաշվում, թե չգիտեմ Դուք լսել եք քննադատություն, որ Լևոն Տեր-Պետրոսյանը եթե Ալմաթայի հռչակագիրը չստորագրեր, ապա մենք այսօր Արցախը չենք հանձնի, ես դրա մասին եմ խոսում, ես այսպիսի քննադատություն իշխանությունների կողմից չեմ լսել։ Ախր Ալմաթայի հռչակագիրը որևէ առնչություն չուներ, բացարձակապես որևէ առնչություն չուներ Լեռնային Ղարաբաղի խնդրի հետ։ Հիմա դրան եմ հողում կատարել։ Ախր դրանք տարա հասկանում եք, կարող է ինքը Մազդոկի հանդիպմանը այս խղում կատարի, նա կարող է Մոնտեվիդեոյի ինչ-որ մի ռեստորանում մի հանդիպման խղում անել, դա ինչ կապ ունի։ Ես մի քանի անգամ ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, պետությունների տարածքային ամբողջականության սկզբունքը որևէ հակասություն չունի ազգերի ինքնորոշման սկզբունքի հետ։
ով այդպիսի հակասություններ է տեսնում, ուրեմն նա ծանոթ չի ոչ ՄԱԿ-ի սկզբունքներին եւ ոչ էլ Հելսինկյան սկզբունքներին, որտեղ սեւը սպիտակի վրա եւ այն սկզբունքը կա, եւ այս սկզբունքը կա։ Տարածքային ամբողջականության սկզբունքները վերաբերում են պետությունների, միջպետական հարաբերությունների, իսկ ինքնորոշման իրավունքը վերաբերում է կենտրոնի եւ ծայրամասի հարաբերություններին։ Ես մի քանի անգամ, երևի մեկ տասնյակ անգամ ասել եմ, որ մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց դա որևէ կապ չունի Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման խնդրի հետ։ Եվ որևէ մեկը, ես նկատի ունեմ մասնագետներից կամ համանախագահներից չի ասել, բայց դու ինչի ես այդպես հակասական բաներ դերում։ Իսկ եթե մեկի գլխում կա, որ այս հարաբերությունները, այս սկզբունքները իրար հակասում են, դա իր խնդիրն է։ Եվ ոչ թե այս հարաբերությունների խնդիրը։ Ավճ տարածքալ է գտել։ ՄԱԿ-ի սկզբունքներում հակասություն է գտել։ Կամ Հելսինկյան սկզբունքներում հակասություն է գտել։ Դա ինչ ասեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալ։ Տեսնենք,